սիրելի ժողովուրդ, խոսում է ամենայն հայոց Վարդան Ղուկասյան, այսօր մայիսի 31-ն է դեռ Միացյալ Նահանգներում, գիշերվա ժամը 9:40։ Այս եթերը ավելի շատ գրում է իր մեջ ասել բոլոր եթերներն ասել, բայց մշակույթա ռազմահայրենասիրական բնույթ։ Նախ սկսենք մշակութայինից։ Ինձ ցավոք սրտի ես հնարավորություն չունեմ այդ ներկայացումը ամբողջությամբ դիտելու, բայց ինձ կտորներ ցույց տվեցին բլոկադա ներկայացումից, որը ցուցադրվել է Միացյալ Նահանգներում, բեմադրող ռեժիսոր ոնց հասկացա Արմեն Պետրոսյան, նույն ինքը Մենչ, դերասաններ Վաշե Երիցյան, Մարջան Ավետիսյան եւ եւս 4 հոգի, ներողություն եմ խնդրում իրենց անունները չհրապարակելու համար, որովհետեւ չեմ հիշում, ուրեմն այս ներկայացումը ինձ ուղղակի ցնցեց, նույնիսկ եմ կրկնում, կոչվում է բլոկադա, վերաբերվում է Արցախի 9 ամիսներին է շրջափակման, շատ գեղեցիկ, շատ հուզիչ, շատ ոգեշնչող բեմադրություն է, ես կցանկանամ, որ յուրաքանչյուր արցախցի, յուրաքանչյուր հայ գնա եւ այս ներկայացումը դիտի, կցանկանամ, որ այս թատերական խումբը բավականին հաճախակի ցուցադրի այս ներկայացումը արտերկրներում, նամանավանդ Սփյուռքում, ուզում եմ շնորհակալություն հայտնել Մենչին, բոլոր դերասանական կազմին փայլուն խաղալու համար, ես տպավորված եմ եւ միանշանակ համոզված եմ, որ Նիկոլի վերարտադրվելուց հետո ամեն ինչ կարի տանեն, որ ներկայացումը այլևս ոչ միտեղ չխաղան, բայց քանի որ Նիկոլ չվերարտադրվի, ես ամենայն հավանականությամբ համոզված եմ, եթե կողինները չօգնեն, այս ներկայացումը պիտի դիտի յուրաքանչյուր արցախցի, յուրաքանչյուր հայ եւ այդ ներկայացումների նման ներկայացումներ պետք է հաճախակի բեմադրվեն եւ ամենակարևորը Արցախին պիտի վերադառնա Արցախ, որի մասին խոսում է միայն Վարդան Ղուկասյանը։ Հաջորդը, քանի որ ես շատ խիստ տպավորված եմ երեկվա իմ, այսինքն ստեղի այսօրվա Հայաստանով երեկվա հարց ու պատասխանից տելեգրամյան ալիքով, ամեն հավանականությամբ մենք մի հատ էլ կունենանք հարց ու պատասխան արդեն ամսի 3-ին, հունիսի 3-ին միևնույն ժամին, բայց ես ուզում եմ նաև մեր երիտասարդների համար որպես ծանոթություն ընթերցեմ Միսակ Թորլաքյանի անձի մասին, որի մասին ցավոք սրտի մեր հայ երիտասարդությունը գաղափար չունի եւ տեղյակ չի մեծ մասը ով է Միսակ Թորլաքյանը, որտեղ այդ մարդու հուշարձանն անգամ կանգնեցված չի Երևանում կամ Հայաստանում, ես չգիտեմ եթե կա, բայց համոզված եմ չկա, եւ Միսակ Թորլաքյանի հուշարձանը անպայման պետք է կանգնեցվի Հայաստանում։ Ուրեմն Նեմեսիսը գաղտնի գործողություն չէր։ Դա հայ ժողովրդի հավաքական ցասումն էր, որը կազմավորվեց 1919 թվականին Երևանում։ Երբ միջազգային դատարանները թերացան բաժնել ցեղասպանության կազմակերպիչներին, հայ վրիժառումները առանձնացրեցին դատավորի եւ դահիճի դերը։ Նա մարդ էր, ով ապացուցեց, որ արդարությունը կարող է լինել արագ ու անխնա։ Ով էր նա։ Ծնունդով տրապիզոնից Միսակը ոչ շարքային ու անսովոր վրիժառու էր։ Նա փորձառու զինվորական էր, ով անցել էր առաջին համաշխարհային պատերազմի բոհով, եղել էր հետախույզ եւ մասնակցել Սարդարապետի հերոսամարտին։ Նա գիտեր, թե ինչ է նշանակում կռվել հանուն հայրենիքի վերջին թիզ հողի, որի մասին գաղափար չունեն մեր արվեստագետները, մեր ժողովուրդը նամանավանդ Մակոն, ասում է 2 մետր հողի համար գնանք կռիվ անենք, խնդրեմ։ Նրա թիրախը Բեհբուդ խան Ջիվանշիրն էր։ Եթե Քերլյանի թիրախը Թալյատն էր, ապա Թորլաքյանի արժև դրված էր ոչ պակաս կարևոր խնդիր։ Նա պետք է ոչնչացներ Ադրբեջանի ներքին գործերի նախկին նախարար Բեհբուդին։ Վերջինս 1918 թվականին Բաքվի հայերի սարսափելի ջարդերի գլխավոր պատասխանատուն էր։ Նկատենք, որ նույնը կրկնվեց 1988-ին, այսինքն ուղիղ 70 տարի անց։ Դեպքը տեղի ունեցավ Կոստանդնուպոլիսի կենտրոնում Պերապալաս հյուրանոցի դիմաց։ Միսակը սառնասրտորեն մոտենալով Ջիվանշիրին գնդակահանեց նրան։ Ուշագրավ է այն փաստը, որ չնայած նրան անմիջապես ձերբակալեցին ժանդարմները, նա եւս իրեն պահեց արժանապատվորեն, չշղթելով կատարվածը, բայց եւ չընդունելով, որ դա հանցագործություն է։ Նրա դատավարությունը տեղի ունեցավ անգլիական զինվորական դատարանում։ Պաշտպանությունը կառուցված էր նույն տրամաբանությամբ, ինչ Թերլյանինը։
Փաստաբանները ներկայացրին Միսակի ապրած ողբերգությունը, ընտանիքի կորուստը եւ ականատես լինելը Բաքվի ջարդերին։ Թորլակյանը տառապում էր էպիլեպսիկ նոպաներով, որոնք սկսվել էին տեսակ սարսափներից հետո։ Դատարանը նրան ճանաչեց անմեղսունակ կատարվածի պահին, այսինքն աֆեկտիվ վիճակ։ Ի տարբերություն Գերմանիայի, որտեղ Թերերյանին ուղղակի արդարացրեցին, բրիտանական դատարանը Թորլակյանին մեղավոր ճանաչեց, բայց ազատ արձակեց, հաշվի առնելով նրա հոգեկան վիճակը եւ արարքի դատապատճառները։ Նա արձակվեց Հունաստան, որտեղից շարունակեց իր ազգանավեր գործունեությունը։ Թորլակյանի եւ Նեմեսիսի մյուս տղաների պատմությունը մեզ սովորեցնում է մի պարզ ճշմարտություն, հարգելի երիտասարդություն։ Հաղթանակը միայն ռազմադաշտում չէ, դա նաև արդարության հաղթանակն է չարի նկատմամբ։ Նա հետագայում երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին, նույնիսկ պատկառելի տարիքում, կազմակերպում էր հայ ռազմագերիների փրկության գործը։ Նա մարդ էր, ով իր ողջ կյանքը նվիրեց հայ տեսակի պահպանմանը։ Ես չեմ սպանել մարդու, ես պատժել եմ հրեշին։ Սա էր Միսակի կյանքի կարգախոսը։ Թորլակյանը եղել է նաև հայտնի հետախուզ եւ տիրապետել է մի քանի լեզուներին։ Այո, նրա կերպարը շատ ավելի խորն է, քան պարզապես վրիժառույնը։ Նա իսկական նոր սերունդի ասպետ էր, զինված ոչ միայն զենքով, այլև փալուն ինտելեկտով ու լեզվական գիտելիքներով։ Բայց նրա ամենամեծ զենքը թուրքերենի կատարյալ իմացությունն էր։ Նա ոչ միայն խոսում էր, այլև գիտեր թուրքական տարբեր բարբառներն ու էտիկետը։ Պոսում նա կարողանում էր այնպես զուլվել ամբոխին, որ նույնիսկ ամենակասկածամիտ օսմանյան պաշտոնյաները նրան չէին տարբերում թուրքից։ Սա նրան թույլ էր տալիս լսել խոսակցություններ, որոնք հասանելի չէին ոչ մեկին։ Մինչ Նեմեսիսը առաջին համաշխարհային տարիներին Միսակը ծառայել էր ռուսական բանակի հայկական կամավորական ջոկատում որպես գլխավոր հետախույզ։ Նրա խնդիրն էր անցնել ռազմաճակատի գիծը, մտնել թշնամուտի կուք եւ տեղեկություններ հայտարարել թուրքական զորքերի տեղաշարժի մասին։ Նա ուներ բնազդային կողմնորոշում եւ կարողանում էր աննկատ մնալ անգամ բաց տարածություններում։ Բեհբութին սպանելը հեշտ չէր։ Նա շրջում էր թիկնապաներով եւ շատ զգույշ էր։ Միսակը շաբաթներ շարունակ հետախուզել է նրա բոլոր երթուղիները, ուսումնասիրել Ջիվանշիրի սովորությունները, թե որ ժամին է դուրս գալիս, որտեղ է կառնում մեքենան, ով է բացում դուռը եւ այլն։ Գործողության օրը Միսակը գիտեր նույնիսկ թե քանի վայրկյան է պահանջվելու տիկնապաներին արձագանքելու համար։ Դա սովորական սպանություն չէր, այլ մաթեմատիկական հաշվարկված գործողություն։ Օգտագործելով իր կապերը նա դրոյի հետ միասին այցելում էր նացիստական համակենտրոնացման ճամբարներ։ Իր լեզվական հմտությունների եւ շահփոխության շնորհիվ կարողանում էր համոզել ղեկավարությանը, որ գերի ընկած հայերը այլական ցակում ունեն, փրկելով նրանց գնդակահարությունից եւ կազմակերպում էր նրանց ազատուն ու տեղափոխումը հայկական լեգիոն։ Նա նաեւ փալուն հուշագիր էր։ Նրա օրերոս հետ գիրքը կեսագրություն լինելու զատ հետախուզական դասագիրք է։ Նա այնտեղ մանրամասն նկարագրում է, թե ինչպես պետք է զսպել վախը, ինչպես կառավարել էմոցիաները, վճռական պահին եւ ինչպես մնալ հավատարիմ սկզբունքներին։ Եվ ողջ աշխարհը քո դեմ է։ Եթե Թերերյանը Նեմեսիսի սիրտն ու բրուսն էր, ապա Միսակը դրա աչքերն էր ու սառը բանականությունը։ Հաղթանակը սկսվում է այնտեղ, որտեղ միավորվում է քաջությունն ու խելքը։ Եվ հիմա այսքանից հետո, երբ ընթերցում եմ Միսակ Թորլակյանի կերպարը, Սողոմոն Թերերյանի կերպարն ենք ուսումնասիրում, Վազգեն Սարգսյանի, Մոնթեի, Դրոյի, Գարեգին Նժդեհի, քո մեջ առաջանում է ակամայից հարց, լավ, մի ազգ կարող է տալ նման զավակներ եւ մի ազգ կարող է տալ Նիկոլի նման բոզի տղեկ, կարող է տալ Ալենի, քպականների, թրքահպատակների մի ամբողջ սերունդ, չես հասկանում դրանք որտեղից ծնվեցին, որ արգանդից դուրս եկան դրանք, ինչի համապատասխան գինեկոլոգ մանկաբարձը ժամանակին դրանց աբորտ չարեց, ինչի դրանց ծնողները չգիտեին հասարակ ապահովիչի տեղը, որ սեռական հարաբերությունը ընդհանուր ապահովիչով, երբ որ Ալեն Սիմոնյանին հարց են տալի Արցախից, ասում է ադրբեջանցիները 30 տարի հանդուրժել են, որ մենք օկուպացրել ենք Ադրբեջանի 25%-ը, նա իմ ասում ես լավ, սա ազգությամբ հայ է, թե ադրբեջանցի, եւ ամենազարուրելի խնդիրը նաեւ կայում է նրանում, որ այսօր դաշտը ողողված է 17-16 վարչապետի տեխնացուներով եւ նրանցից ոչ մեկը բարձրացան չի խոսում, չի պահանջում, չի ասում, գիտեք ինչ, Արցախը դա հայկական հող է, չի ասում, որ գիտեք ինչ, արցախցիները պիտի վերադառնան Արցախ, չի ասում, որ մենք միջանցք տալու չունենք,
Բերձորդ իրանց պիտի վերադարձվի։ Տիգրանաշեղ տալու չունենք։ Միայն մենք գանք լավանինելու, աշխատատեղաբացնելու, չգիտեմ, ես ասել են, այսինքն լապ, են են խապելով։ Սիրելի ժողովուրդ, մենք ունեցել ենք նման հայազգի որդիներ։ Միսակ Թորլակյան, Գարեգին Նժդե, Վազգեն Սարգսյան, Մոնթե, Սողոմոն Թերելյան, եւ այլն, թող ներեն, որ մյուսների անունները չեմ տալի, Վիցե Այվազյան, եւ այլ։ Մենք պիտի մի մարդու նման հունիսի 7-ին գնանք եւ ոչ ասենք օլիգարխաթրքահպատակ տեխնացուներին, որոնց ուշքումից է կեղեկելն ու թալանելն, որոնց ուշքումից իրենց հարստությունը պաշտպանելն, նրանք թքած ունեն սոցիալապես անապահով խաղի վրա, նրանք թքած ունեն բանակի վրա, նրանք թքած ունեն զինվորի վրա, թող ոչ մեկ նորից եմ կրկնում չասի ինձանից ոչ մի բան կախված չի, նման բան ասողը առնվազն դավաճան է, թող ոչ մեկ չասի ես քաղաքականությամբ չես զբաղվում, նման բան ասողը առնվազն դավաճան է, թող ոչ մեկ չասի ես ժամանակ չունեի, զբաղված էի, ամեն ինչ վաճառված է, նման բան ասողը պետական դավաճան է։ Մի մարդու նման բոլորը պիտի գնան ընտրատեղամաս հունիսի 7-ին, թող գնան Ձենտան Պողոս Պետրոս Մարտիրոս Ջհանդամը Գյոռը Վարդակ Ղուկասյանին Ձենտան, բայց թող գնան, չծախվեն, չալարեն։ Մեր զինվորները զոհվեցին ինչի համար, որ դուք ալարեք։ Մի մարդու նման պետք է գնան այդ ընտրատեղամաս եւ իմ ընտրողը ձեր պետք է տա համար 15-ին։ Մեր զինվորները այրվեցին, թիքա եղան, ժարից եղան, քրքրվան ու ծակրտվան, զոհվեցին եւ մահացան վրաչի ասած վշական է տոկնությունից, զոհվեցին եւ մահացան հեմորագիկ շոկից, ցավային շոկից, ինչի համար, որ դու այսօր նստես քո տան դիվանի վրա եւ ասես ինձանից ոչ մի բան կախված չի, հայ մարդ, որ դու նստես քո տան դիվանի վրա ասես ես հելնեմ եմ ինչ ասեմ, ես ամեն ինչ վաճառված եմ, ոչ մի բան վաճառված չի, ամեն ինչ վաճառված լիներ, ամեն ինչ ծախված լիներ, քեզանից ոչ մի բան կախված չլիներ, Վարդան Ղուկասյանի նմանին Ամերիկայում 16 ամիս չէին բանտարկի, դրանք էլ հիմա այսօր դռներ դուրս չէին ընկնի, քուչա, փողոս նարտուն, կարտոշկա, լիֆտ, չգիտեմ ինչ չէին մաքրի, ինչա դու գնաք ընտրատեղամաս եւ ձայն տակ։ Խափել են ձեզ միջև որ ասել են ամեն ինչ վաճառված է, ոչ մի բան էլ վաճառված չի, փող են բաժանում, վեկալեք, բայց գնացեք ձեր խղճի խայթի համաձայն ձայնը տվեք այն ուժին, ով մտածում է բանակի մասին, երկրի մասին, պետականության մասին, ով հայտարարում է, որ Արցախին պիտի վերադառնա Արցախ, ով հայտարարում է, որ մենք միջանցք տալու չունենք, ով հայտարարում է, որ Տիգրանաշեն տալու չունենք, ով հայտարարում է, որ Արցախը պիտի վերադառնա Հայաստան, ով հայտարարում է, որ անունել մոռացա Իրանց Բերձոր պիտի վերադառնան մեր ենթակայության տակ եւ ոչ մի ադրբեջանցի չպիտի գա եւ բնակություն չպիտի հաստատի Հայաստանում։ Հայաստանի հողը ադրբեջանցու համար չի։ Երբ որ հայերը կգնան ապրեն Բաքվում, Սումգայիթում, այս ժամանակը թող իրանք ապրեն Հայաստան եւ հետեւս միացինում։ Սա էր իմ ասելիքը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ մշակութային գործիչներին, եվս մեկ անգամ հորդորում եմ բոլորից մեկ մարդու նման հունիսի 7-ին գնալ ընտրատեղամաս եւ քվեարկել համար 15 քվեատերթիկի օգտին։ Ամենայն հարգանքով, ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։